կապված իր հարցերը, ներքինս ռազմորկաները, բան պետք է մարդիկ մի կողմ դնեն։ Ես էլ ինչ էի ասում, 2008 թվականից մինչև այսօր մեր երկիրը հայտնված է 4 մարդկանց ռազմորկաների մեջ, 4 մարդկանց, 3 նախագահ, 1 երեսովա գործող վարչապետ։ Հիմա հարց, կրակնենք մենք ընկել, կա թողնենք մենք էլ ապրենք, ասենք, կա թողնենք ժողովուրդը ապրի, կա թողնենք մի սերունդ մեծանա, որը որ կապ չունի այդ պրոցեսների հետ։ 13 տարի մարտի 1-ի ժամանակ տղաս 1 տարեկան է եղել, հիմա այս 2 տարուց պասպորտը անելու, անձնագիրը անելու, դերս բանը այսպես կոչված գզվրտոցը ռազմորգ, ինչ բարուզում եք ձևակերպեք, չի ավարտվել և չի էլ ավարտվում։ Հիմա հունիսի 21-ին են կանչում, որ այդ խոսակցությունը շարունակեն, այսինքն ով որ կոնդի դաչայում մնում է, այն մյուսին նստացնում է, բան չաքու չէ ինքնավերցնում, դե կա վերջացնենք էլ։ Այո, երրորդ տեղով դա ինչ է նշանակում, որ ավելի հստակ լինի, դա նշանակում է, որ ավարտեմ, երրորդ տեղով նշանակում է կրկին երրորդ ուշ խորհրդարանում։ Այո, դա նշանակում է կրկին երրորդ ուշ խորհրդարանում, դա նշանակում է, որ ցինայներով, այո, ես ճիշտ եմ հասկանում, դա արդեն չեմ կարող ասել, ես ձեզ ասում եմ տրենդները, այսինքն ինչ տրենդներ կան հիմա, ձայները ժողովրդի քվեարկությունից կերևա տոկոսը, որքան է, տոկոս չեմ կարող ձեզ ասել, բայց զարգացումները այդ ուղղությամբ են գնում։ Եթե դուք չանցնեք խորհրդարան, դուք եք հունիսի 21-ին փողոց դուրս գալու։ Ինչի համար, այսինքն փողոց են դուրս գալու նրանք, ովքեր չեն անցնում, չանցնելու տարբերակ չկա, փողոց դուրս գալու տարբերակ կարող լինել մեկ դեպքում, եթե օրինակ ընտրությունները կեղծվում են, կամ եթե օրինակ ինչ-որ արհավիրք է երկում տեղի ունենում, բայց Լուսավոր Հայաստանը հենց հիմա հանդես է գալիս փողոց ընդհանրապես դուրս գալը բացառելու համատեքստում, եթե մենք միասնության և համերաշխության օրակարգով գալիս ենք, բոլորին համախմբում ենք, ինչ փողոց, մենք փողոցներն ազատել ենք արտահերթ խորհրդանական ընտրությունները նշանակելով, մենք խորհրդանի մուտքերն ազատել ենք արտահերթ ընտրությունը նշանակելով, մենք Դեմրճյան փողոցը, Բաղրամյան փողոցը, վրանները հանել ենք, մեզ հետ պետք չի համախմբել, պետք է համախմբել ժողովուրդն, ուզում եւ ժողովուրդն է դա պարտադրում, ժողովուրդը չի արցում է քաղաքական ուժերին, սրան սիրում ես, թե սրան չես սիրում, ժողովուրդն ասում է համախմբվեք, որովհետեւ հերիքու բոլև ավ երկին ունի ավելի մեծ մարտահրավերներ, քան ձեր ներքին խնդիրներն են, դա է ասում ժողովուրդը, մտեք ցանկացած բակ, այ հենց հիմա մոտեցեք, մարդիկ կանգնած են, հարցրեք, քիչ առաջ 2 տարեց կնոջ հետ էինք զրուցում մինչև ձեր գալը, բար առ բար, բար առ բար ասում են, հերիքու բոլեղավ, ինչ մուրճը, բանը, բանը զզվացրել են թողել, մարդիկ ուղղակի ասենք անտանելի բան, արդեն չեն կարում հանդուրժել ես ամեն ինչ, և ասում են, որ ինչ ա պետք անել, երկիրն ունի հազար ու մի խնդիր, մարտարավերներ, արտաքին քաղաքական, ներքին, տնտեսական, սոցիալական, հումանիտար, հավաքվեք բոլորով, այդ խնդիրները լուծեք, ես ա մարդկանց ուզածը, և մենք կանում ենք մարդկանց ուզածը։ Պարոն Մարոյան, մի այսպիսի հարց, անցնում եք խորհրդարան ու ստեղծվում է այնպիսի իրավիճակ, ենթադրենք, որ հենց ձեր որոշումն է վճռորոշ լինելու, դուք էլ նշում եք, որ երկրորդ փուլը վտանգներով է գրել, ձեր նախապայմանը որն է լինելու այդ դեպքում, հա, հենց ձեր նշած ազգային համազանության կառավարությունը, դրանից ոչ մի ետքալ չեք անելու, առաջ էլ նշում էիք, որ հենց դուք պիտի դրա լոկոմոտիվը լինեք, նայեք, մենք 12 օրա մենք դրանից ենք խոսում, որ եթե չի ձևավորվում ազգային համազանության կառավարություն, ուրեմն մեր օրակարգը պարտված է, եթե մեր օրակարգը պարտված է, մենք որևէ ձևով որևէ անելիք չունենք, այսինքն մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ օրակարգը հաղթի, այդ օրակարգը մեր ժողովրդի պահանջն է, և ոչ թե պետք է մեզանից կախված է, մենք արել արդեն անում ենք, արել ենք մեզանից կախված, այսպես ասեմ, մյուս ուժերից կախված նա պետք է անել, և նաև երեկվա բանավեճի ժամանակ ես անդրադարձել չեշտադրում անում, որ գիտեք, համերաշխության ու համախմբման սարեր շուռ տվող ուժի դեմ ոչ մի բան չի կարող կանգնել, ամեն ինչ դրանից փոքր է, այն գաղափարը, որ մենք դրել ենք, դրանով հնարավոր է սարեր շուռ տալ ուղղակի, փոխաբերական իմաստով եմ ասում, բայց այնպիսի բաներ կարելի է անել 6 ամսում, 1 տարում, որ ուղղակի դրա արդյունքները կզարմացնեն բոլորին, դրա համար մեր մոտեցումը դա է, որ բոլորի համախմբումը այլընտրանք չի ունենալու, իսկ այլընտրանք են ինչ-որ իրենք են առաջարկում, նախկին և ներկա իշխանությունները, դա իրենց ունեցած 10-ականի տարվա առաջվա հարցերը պարզելն է, այդ հարցերը, եթե ձեզ ասեմ, պարզում են իրենց ընտրողների
եւ մեր բոլորի երեխաների ապագայի հաշվին։ Իրենք իրենց ընտրողների վերաբերում են որպես զորքեր, ովքեր պետք է ինչ-որ փուլում, ինչ-որ հարցեր լուծեն։ Գան մենք ժողովրդով կգանք եւ ձեզ կասեն։ Նրանք ասում են, չէ, մենք ժողովրդով կգանք եւ ձեզ կասեն։ Ժողովուրդ ջան, դա դար տվեք ժողովրդին, թողեք ժողովուրդը ապրի այս երկրում։ Ժողովուրդը մտածում է ունի 21-ից հետո արտագաղթելու, թե չի արտագաղթելու։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը միակ ուժն է, որը չարտագաղթելու պլանան է դարձել։ Դա համերաշխությունն է։ Մյուս բոլոր պլանները արտագաղթելու մասին է։ Ինչ որ մի խումբ մարդ արտագաղթ